Ավարտ սոպել սազանոս սասախլիս ումնիս դամակավշիրեմ էլ մոնակվեց է, ասվալ բետոնի սամուշավոյումիք զելդեմա, ես արի որձլիանի պրոյեկտի որիատաս տխութմետի որիատաս տեկուշմետի ձել, որիատաս տխութմետի Սոպելի Սազանո Շերգելաշվիլևի զուբանի, դամակավշիրեպելի, դա ես դակավշես որիվ է, կսա երդմայինց դավուկավշիտեպա, մետապս է, սոտա շեցկետի լիա, պրոյեկտի մագրամ գանախտեպա, ուախլոյս դոշիտա, դավուկավշիտեպ Ալիան բերի գզարիս գասակետևելի, ագրամ են ամզդամ ջերավս, այամ խենի սուպլեմիս պերիոչի, բելապերի գակետևա։ Ես եգի գրձել դեպա, գզիս Սարիբելի տոց Սամուշավույբի, ռազ զեստապոնիս մունիցվալ դետ պրիորդետ գագձելդա, սայրդը ճամշի ամմոնակվեց է դա ինգեպա, իրդմոնակվեց է որ կիլոմետր ոտխասի մետրի սինգզիս կզա, խորով մի օրի մոնակվեց է կանքործիլդովա կիլոմետր դա սամասի մետրի սինգզիս կզիս ռիաբիլիտացիա։ Անալոգի Հոգորձ հեգորնում գանութարովից պոնդան ագրավետու է ադգլովրում բյուջետնան գամգովիլի թանխեպիտ։ Համազայիմատ էվար ատխանումդը ագրետու է սոպլիս խարդաճորից պրոգրամա։ Չվանվարձ մե որի ետապի իղո կարդամի պրոյեկտի կակետա որա սատի մետրով սիգզիս մոնակվետի, դա ձերս դասրուլ եմ ամթրինյան, թրոմի թրինյանի սիգզը ամ գզիս մոնակվետի շիատգես որի կիլոմետա սամաս մետրս։ Պարոլոտ կետեմա մե որ է ուբանից Հոմերից իգիվ է պրոյեկտի տիկո մոնցեմուլի, իկաց սամետապատ իկո, դա իկո պիվել էտապս է ոտխաս ոսամաս որմոզ ատի մետրով, մեր որտեպս դա իկո խուտաս ատի մետրով դա, եխա դարչեն լի է իկիտ ամաս ոտխմոզ Նու ախա տեմպի թիտքվիս ես ուբանի դակուչ է որի սամետգիս մուշովա բետոնի սապարի, թամիս սեղատ մողթերվա գրդուլիմիս կետ հիրմոցղովա չենտեք, դա ճամարդեմա պրոյեկտի պարլոց մուշովա մե որի ուբանիս, ռոմեցած իգիվե� Լևան ուրիատ խոպել մաստա, դան պինանսայ բել մաստա, սուխոլ եմ գայի խարը դա կարգատի խավիտ չույելա։